Եկել ես տանում ես մեզ, որովհետև երեկվա ծեսը, որ դուք տենայիք, այսօր չէիք տալի ոչ մի։ Դու ավելի լավ է լսել, որ քո խոսքը որոշել չի Եկել եք հիմա դες կարող եք նորմալ, հա։ Ես առաջարկում եմ 4 օր Ձեր հետ եկած քանի քանի մի րոպե, քանի քանի ձեր հետ եկած մի խանգարել։ Ուրեմն ասեմ, որովհետև պայմանավորված արհեստական ես մտածում, որ եկել եք խոչընդոտել, էլ կապ ունի։ Ուրեմն էլ կապ ունի, որովհետև դուք նախապես իմացել եք մենք որ ժամին ենք ուզում։ Խնդիրը ո՞րն է, ես լուսալերցի եմ։ Այդ ժամին եկել եք, որ խանգարեք։ Հիմա առաջարկս հետևյալն է։ Եթե դուք իրոք տեսի մի խանգարեք, Ես էլ ասեցի հիմնավոր, այս մարդը, այս մարդը, Ես նորից հիմնավորում եմ, նորից ասում եմ։ Մի բան ասեմ, հիմնավորումը գիտեք որն է։ Այնքան ժամանակ Տեր Թադևի պատարագ անի, քանի ժողովրդի մեծամասնությունը ուզում է, որ Տեր Թադեն անի։ Երբ որ ժողովրդի մեծամասնությունը չի Տեր Թադեն այս եկեղեցի կառուցել։ Հիմա մեծամասնությունը ուզում է Տեր Թադեն անի, դուք ավելորդ եք ստեղ։ Ես իմ պապեն ես։ Նորից ասեցի, մեր որ Վեհափառ հայրապետը Ես կարամ ձեզ վիրավորեմ։ Ես կարամ ձեզ վիրավորեմ։ Իմ հայրն է, իմ հայրն է, մի վիրավորում։ Տեսի անձնավորություն Հայաստանում գոյություն չունի։ Անձնագրով չկա։ Անձնագրով չկա։ Պետական օրենքներով Ձայները շատ եկավ առաջ։ Բոլոր հարցերին ձեր կարծիքները ասեք։ Բոլոր կանոնական հարցերը, որ Բոլոր կանոնական ձեր կարծիքը այդպես ազնվորեն ասեք։ Դե որ մի վայրկյան, մի վայրկյան։ Արագածոտնի բեմի կանայք, չէ՞։ Դու մի ասա ինձ։ Խոսում եմ, Արագածոտնի թեմում, որ քահանաներին ստիպում են գնային, մի վայրկյան։ Այդպիսի բան չի եղել, պարոն Այդպիսի բան եղել է։ Այդպիսի բան չի եղել։ Թեմում ասում, են ստիպում գնան հանրահավաք, մի հատ էլ Ինչի՞ չէիք ասում։ Որ արդար է։ Շատ կարևոր է։ Մարդը փչացնում Նիկոլը, փչացնում մարդը։ Նիկոլի վերջն կգա ձեր կողմից բրդում ենք, որովհետև այս կողմից ճեղքել է։ Կանգնած ենք, էստեղ մենք բրդում Ժողովուրդ, մի վայրկյան լռություն, էլի, մի վայրկյան, մի վայրկյան մի բան էլ ասեմ։ Որ այն Մուշեն ասաց, որ խնդրում եք եկեղեցական իշխանություն, եկեղեցական կարգ ու կանոն։ Նորից եմ ասում։ Եկեղեցական կարգ ու կանոնով։ Դուք ընդունում եք եկեղեցական կարգ։ Դուք ընդունում եք։ Անկեղծ ուզում եմ իմանալ, դուք ընդունում եք։ Եկեղեցական կարգ, պատասխանը հստակ չի։ Բայց ձեր հարցի պատասխանը հստակ չի։ Չէ, հստակ է, դրա համար շարունակում եմ։ Չէ, ձեր հարցի պատասխանը հստակ է, դրա համար շարունակում եմ։ Հարցի պատասխանը հստակ է, դրա համար շարունակում եմ։ Ասենք, դուք կասկածում եք, որ ես իշխանություն չեմ մտել, Հիմա մի հատ բան ասեմ վերջնական։ Մի հատ բան ասեմ վերջնական։ Ժողովուրդ, մի հատ լռություն, էլի, սիրելի հայրեր, եղբայրներ։ Սիրելի հայրեր, եղբայրներ, թալիշցիներ եւ ոչ թալիշցիներ։ Ես բացազատվեք, նորից մի հատ բարձրաձայն կրկնում եմ, խնդրում եմ չընդհատեք, հետո իմ բոլոր հարցերը ես առիթ կընձեռեմ, ստեղծենք իրար այդ առիթ, եթե ձեզ հետաքրքիր է, խոսեք։ Բայց հիմա ուրիշ բան։ Կանոնական բաներից եք խոսում, ես չեմ կարա կանոնական հարգելիները տեսանյութ է հրապարակում, ոչ մեկը չի արձագանքել։ Կանոններով են որոշում։ Դիվանապետի մասին տեսանյութ, այս ժողովուրդը տենում է, հավատավոր ժողովուրդը տենում է էդի, չի արդարությունից եք խոսում, տնտեսից եք խոսում, կանոնականությունից եք խոսում, չի կարելի Լրիվ կեղծ է, կեղծ, կեղծը տենց բաներ կարան շատ հաղորդեն։ Կանոններից, եկեղեցու այդ կանոնական օրենքներից որ խոսում եք, ավելի լավ է չխոսել։ Հիմա ես մի հատ բան ասեմ։ Հենց կանոններից ու կանոնական։ Հենց կանոնից խոսեմ, դուք խոսելու եք։ Հենց խոսեք, խոսել։ Հենց ասեմ կանոն, դուք խոսելու եք։ Ասեմ խի, ասեմ խի, որովհետև ժողովուրդը այդ կանոնների մասին իր հստակ կարծիքը ունի։ Ու դուք չեք արձագանքել այդ կանոնների վերաբերյալ։ Հստակ խախտված կանոնների վերաբերյալ։ Պարոն Գրիգորյան, եպիսկոպոս գնացել է, վեհափառը ձեր ասած վեհափառը գնացել է, հանձնախումբ է ստեղծել, հանձնախմբի ասածը չի ենթարկել, հանձնախմբի ասածը, հանձնախմբի ասածը, ոչ մի բան այդտեղ չի դրել։ Հայկ ջան, Հայկ ջան, Հայկ ջան, Հայկ ջան։ Մի վիրավորվի, մի էլ գոռա։ Ասում եմ, մի վիրավորվի, մի էլ գոռա, դե բանը։ Ես կարամ մի հատ այստեղ կանգնել ժողովրդին բան ասեմ։ Մի գոռա, Հայկ ջան, Հայկ ջան։ Ես առաջարկում Մեկ րոպե, մեկ րոպե, հագիչ լսենք, էլի, ասեք։ Ասեք, դե։ Ժողովուրդ, մի հատ նախ մինչև խոսելը բոլորիդ խնդրում եմ, բոլորիդ։ Մի մոռացեք, որ բոլորս այստեղ հայեր ենք ու մեկդ մյուսին մի հրեք, մեկդ մյուսին մի վիրավորեք, որովհետև մարդ իրավունք չունի դիմացի մարդուն վիրավորել։ Ասում եք, բոլորիդ խնդրում եմ, որպես հայ հոգևորական իրավունք ունեմ բոլորիդ խնդրելու ու պահանջելու։ Հիմա որպես հայ Շարունակեմ, Գրիգորյան, թող վերջացնի մարդը։ Որպես հայ հոգևորական։ Գրիգորյան, թող վերջացնի մարդը, թող խոսա։ Մենք, պարոն Գրիգորյան, մենք ձեր կարգից ենք գիտենք, դուք էլ մեր կարգից։ Այ, էդի բոլորս գիտենք։ Մենք այս պահին ինչ ենք անում, տեք պարոն։ Հիմա այս պահին նորից ձեզ առաջարկում եմ։ Հիմա նորից ձեզ առաջարկում եմ, սիրելի հավատացյալներ, սիրելի թալինցիներ։ Նորից ասում եմ, եկեղեցու դարավոր ավանդույթի համաձայն, եկեղեցու կանոնների համաձայն։ Տաղավար տոնին, իսկ Սուրբ Ծնունդը տաղավար տոն է, պատարագ է մատուցում եկեղեցու հոգևոր հովիվը։ Եկեղեցու հոգևոր հովիվը Տեր Հայկ քահանա Սահակյանն է։ Մի րոպե, լավ։ Ասեք, տեք պարոն։ Եթե դուք քրիստոնյա եք, իսկ դուք քրիստոնյա եք, իսկ դուք մի քիչ առաջ ասացիք, որ մենք ընդունում ենք եկեղեցու սարք ու կարգը, ավանդույթները, ուրեմն պիտի ընդունենք եկեղեցու սարք ու կարգը, ավանդույթները։ Մենք չենք կարող այդ սառույցը հալածենք այս Թալինում, իրար հետ մտնենք, աղոթենք, Տեր Հայկը աղոթքանը ու գնանք։ Չենք կարող, չէ, չենք կարող։ Ես ներողություն, ես ոչ, որովհետև Ուրեմն տեր որովհետև Չես վախենա կարգալույծի։ Հիմա եկեք մի հատ կոնսենսուսի գանք, եկեք, նայ։ Դուք եկել եք, դրեմ կներես, էլի մի վայր։ Դուք եկել եք ձեր ծեսը անեք, չէ՞։ Մենք համաձայն ենք, մենք մեր ծեսը կանենք ու վերջացնենք։ Դուրս կգանք, մենք ասում ենք անում, ասում մենք մեր ծեսը կանենք ու վերջացնենք, Տեր Թադեի մասնակցությամբ։ Հետո դուք Տեր Հայկի մասնակցությամբ, որ այսքան մարդ ա եկել Երևանից, դուք էլ եկել եք, չարչարվել եք, եկել եք, ուզում եք ծես անեք, հանդարտությամբ բաժանվի, ոչ մի բախում չլինի, ոչ մի բան չլինի, ոչ մեկի նպատակը էլ չի։ Բոլորի նպատակը եւ մեր եւ ձեր ծեսի մասնակցությունը, ճիշտ է։ Հիմա դուք ձեր ծեսի կմասնակցեք, մենք մեր ծեսի։ Եկեք սենց անենք, մենք մեր ծեսին կմասնակցենք, կվերջացնենք, դուք էլ ձեր ծեսի Պրինցիպը ես դրա համար, Սերգեյ, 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 ես մինչև իմ խոսքը ինչ ասեցի, ինչ ասեցի, մինչև խոսքը ինչ Հոկտեմբերի 31-ին ավանդույթի համաձայն նորից եմ ասում երրորդ, չորրորդ անգամ եկեղեցու հովիվ Որ ժամին է, Որ ժամին ո՞նք է ժամ, Ավանդույթի համաձայն։ տարբեր օրեր, Հիմա տարբեր ձև։ Մի Տեր Թադեի ծեսից հետո Տեր Հայկը Հիմա ամսի 31-ին դուք Չեք անպայման հիմա ուզում անեք։ Որ ժամին է։ Չեք հիմա, մի վայրկյան Տեր Հայկը, Տեր Հայկ, դուք էլ չէ ուզում ծեսը, մի վայրկյան, դուք էլ չէ ուզում ծեսը, մի վայրկյան, հա։ Նոր դուք եք ասում բարձր եմ խոսում, ոչինչ։ Հիմա դե բարձր եմ խոսում, որ բոլորը լսեն։ Տեր Հայկ, Տեր Հայկ, դուք էլ չէ ուզում ծես անել։ Դուք էլ դուք չեք ուզում ծես անել, չեք կարծում հենց է, որ դուք դե առանց ձեր կամքի։ Բայց մարդը չի ուզում, բերել է որ անի։ Դուք հնարավոր չեք համարում։ Մի վայրկյան, դուք հնարավոր չեք, դուք հնարավոր չեք համարում, որ այս Տեր Հայկ, դուք էլ չեք, դուք էլ չեք ծես անել։ Հիմա որ Տեր Թադեն կանի կվերջացնի։ Դա հիմա ժողովուրդ, դա ժողովուրդ, լսեք։ Նորից եմ ասում։ Մենք մեր ծեսը կանենք, հետո համեցեք դուք արեք։ Ով որ ծեսին կուզի կմասնակցի։ Ուրիշ տարբերակ չկա։ Մնացած պատասխանատվությունը ձեր վրա է։ Եղբայրս, դուք հո չեք եպիսկոպոս եկեղեցու, որ դուք պիտի ասեք ծեսը ով անի։ Հա՞։ Եպիսկոպոսներ եք, հա, ասում եք ծեսը ով անի, աշխարհիկ քաղաքական մարդիկ եք, ձեր գործով զբաղվեք։ Չէ, քահանա է, Հետո լավ, Всё, լավ, всё, արդեն Հետ գնա։ Եկա խոսալ ենք։ Մեր խանգարեք, ընդհանուր Նորից եմ ասում, ժողովուրդ, մեկը մյուսին հայեք, հանգարտ մեկը մյուսի վրա ձեռք չբարձրացնեք։ Որ չասեն թարման եք, կամ նորից եմ ասում, բոլորը հայ եք, մեկը մյուսի վրա ձեռք չբարձրացնեք։ Որևէ մեկը նպատակ չունի, որևէ մեկի Փառք Աստծո, փառք Աստծո։ Դրա համար դաժե ես կառաջարկեմ մի քիչ Փառք Աստծո, փառք Աստծո։ Մեր հետը ոստիկաններն են, տեղ չունենք հետ գնալու։ Սերգեյ, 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 նայ, դուք ասացիք դեկտեմբերի 31-ին, դեկտեմբերի 31-ին, Սերգեյ, Վտանգավոր ճանապարհի վրա դուք եք վերականգնացրել այն ժողովրդին, վտանգավոր ճանապարհի վրա դուք եք Ինքն ասում վտանգավոր ճանապարհի վրա եք կանգնել։ Հոգևորական է, ես էլ հոգևորականին համապատասխան Արգելես, ինչ եք ասում։ Ախր էդի ինչքան է խոսանք, ժողովուրդ, իրաց։ Հիմա նայեք, հիմա նայեք։ Ես Ուրեմն, Հիմի լավ, հիմի որ ես ասեմ, դուք կարգալույծ եղած եք, դուք համաձայն եք դրան։ Հարկերից ասում եք, ասում եք տերը, դադի, Շնորհակալություն։ Այ Աստված քո բարի։ Բոլորս ասելու իրավունք ունենք։ Մի րոպե լռություն, խնդրում եմ ձեզ։ Մի կարճ բան եմ ասում ձեզ, մնացած որոշումը արդեն ձերն է, ժողովուրդ։ Ժողովուրդը իր որոշումը կայացրել է։ Որոշումը ձերն է։ Լսեք, լսեք, ինչ ասում, լսեք։ Լսեք, ժողովուրդ, մարդու հետ կապ չունի։ Եկեղեցական իշխանությունը որոշել է, որ մեր պատասխանատվությունը եւ մեր։ Ո՞վ այդ իշխանությունը, ո՞վ այդ Հայտարարում են Ասեք, Լսեք, պայմանավորենք ավարտենք, լսեք։ Մեկ րոպե, լսեք, թող լսի։ Լսեք, մեր հայ, մեր հայ, լսեք, մեր հայ։ Հարգելի, մեր հայ, Ողեք վերջացնենք մեր զրույցը։ Ասում ամփոփում ենք, ասեք։ Ասում ենք Տեր Մուշեն խոսում Ասեք, ինչ եք, ինչ եք։ Մի րոպե։ Դուք ասեցիք, որ եկեղեցական իշխանությունը Հիմա ինչ եք Ողեք ավարտի խոսքը, ամփոփում ենք։ Հիմա ինչ ենք անում։ Ասես, Հա, վերջը, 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 ինչ եք ասում։ Մի գոռացեք, մի գոռացեք, Ով է, ունեն թույլտվություն որ նկարեն։ Եթե ունեն թույլտվություն նկարեք, եթե չէ, իրավաբան է։ Դու չես տվող է թույլտվություն։ Մի րոպե, մի րոպե, Երևանից եմ եկել, լավ բան է Երևան։ Ուրիշ։ Երևանից եմ եկել, ուրիշ։ Ժողովուրդ։ Չեմ քաշել, ուղղակի պահել եմ, որ առաջ չգնաս, որ չի Ընդդեմից բրդում են, ուզում են Ասա չբրդել, աղոթք են անում։ Աղոթք ենք անում, ուր ենք բրդել։ Մի արեք, Ձերոնք, նայո, ձերոնք կպրդեն։ Մի արեք, աղոթք են անում, մի Հանգիստ անում, ժողովուրդ, լռություն։ Նայ, ոնց է բրդում են են կողմից, չես տեսնում, ուր է։ Մեկ է, հետ կանգնեք, հանգիստ կանգնեք։ Բոլորը դրեք։ Ժողովուրդ ջան, այսօր խաղաղության իշխանի օրն է, այսպես էս խոսելը, էս տոնը հարավ պիտի լինի։ Եկեք միասին բոլորս հայ մեր աղոթք ասենք։ Ու խնդրենք, որ մանուկ Հիսուսը մեր սրտերի մեջ ծնվի։ Մեզ բարի դարձնի։ Մեր առաքելության մեջ խնդրում եմ ուղղակի հայ մեր աղոթքը միասին ասենք։ Մենք կգնանք, ուղղակի խնդրում եմ, որ մեկը ինձ հետ մտի, ես աղոթքի վերցնեմ, ու մենք կգնանք առաջ Աստված, Աստված բոլորիս հետ։ Խնդրում եմ, դառնանք դեպի արևելք, հայ մեր աղոթքը մեր բարձրաձայնենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղիցի անուն քո, եկեցցե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի, հացս մեր հանապազօր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մենք թողունք մերոց պարտապանաց, եւ մի տանիր զմեզ ի փորձութիւն, այլ փրկեա զմեզ ի չարէ, զի քո է արքայություն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս յաւիտենից ամեն։ Քրիստոս ծնաւ եւ յայտնուեցաւ մեզ եւ Ձեզ մեծ աւետիս։ Օրհնեալ է ծնունդը Քրիստոսին։ Մի րոպե, ժողովուրդ։ Եկեղեցում էս պատարագի համար ոտք դրած մենք եկեղեցական ունենք, հենց հիմա։ Մեզ պես չի, ես ամենայն հարգանքով հարգում եմ Տեր Հայկին, Հայկը չի մտնել։ Տեր Հայկը աղոթում է դուրս գա, պես չի անում։ Հայկ էլի, աղոթում է դուրս գա, դու Հայկ էլի ես աղոթում դուրս գա։ Ես կտամ։ Աղոթում է դուրս գա մարդը, Հայկ էլի ես աղոթում մարդը։ Պես չի անում, աղոթում է դուրս գա մարդը։ Մարդը դու ես, եկեղեցում աղոթի դուրս գա, պես չի անում։ Դուք չեք կարող քահանան մտնել ներս։ Քահանան պես չի անում, մտնում աղոթի դուրս գա։ Դուք գիտեք, որ աղոթք Տեր Հայրը։ Մարդը պես չի անում, մտնում է եկեղեցի, իր տունն է մտնում, դուրս գա, դու կարգել ես, հիմա մտնում։ Չեմ հասկանում։ Դու հրահրում ես, դուք հրահրում եք։ Իսկ մեր Հրահրում եք, դուք հիմա հրահրում եք։ Թող գնան իրանց հայաթում, արայել։ Ես թողել եմ, քաղաքապետը վերջին։ Պարոն Զուրաբյան, գնա դուք կանգնել եք էլի։ Գնում ենք, Մի րոպե, всё, հետ գնացեք սաղը։ Հա, հետ գնացեք։ Հետ գնացեք։ Всё, Արի, հետ, հետ։ Լավ, լավ։ Տեր փառը։ Օրհնություն։ Ահա։ Ովքեր որ եկել են Տեր Հայկի հետ, Մեր արգանը։